Ուրեմն ապրիլյան դեպքերն էլ շատ մեծ ազդեցություն ունեցան, բայց առավել մեծ էր ազդեցությունը սասնածրերի շարժման, երբ տղաները հանձնվեցին և ժողովրդի մեջ ինչ-որ այսպես հոգեբանական ճնշվածություն նկատեցի, ես հասկացա, որ չի կարելի թույլ տալ, որ մարդիկ մտածեն, որ ամեն ինչ արդեն ավարտված է, իրականում շարժումը նոր էր սկսում, բոլորս արդեն հետո հասկացանք, գիտակցեցինք, բայց դա դարձավ արդեն դրդապատճառ, որ ծնվի այսպիսի գաղափար և բնական է, որ օր ու գիշեր աշխատելով 3 ամսվա ընթացքում ծնվեց նման ցուցահանդես։ Էքսպոզիցիան բաղկացած է 47 դիմագից, կերամիկական դիմակներ են և մեր բոլոր հերոսների, բոլոր սուտը չեմ կարող ասել բոլոր, որովհետև մեր փառքու պատիվ մեր հայ ազգի հերոսների, նրանց թիվը շատ է, բայց դիմակները 47-ն են, Հայկնահապետից մինչ վերջին իրադարձությունների հերոսներ։ Ինչպես եք ֆիլտրել, ում դիմակը պատրաստել, ինչպես նկատում եմ հիմնականում, այսինքն բոլորը կավից են, այո, այո, միայն ատրիբուտներ են այլ տարբեր երկրից, ինչպես եք ֆիլտրել։ Հա, ուրեմն կերպարները նախ շատ-շատ էին, բայց ու մասին առավել շատ ինֆորմացիա ես կարողացա հայթայթել, նրա մասին էլ փորձեցին նրան անդրադարձ կատարել։ Ֆիլտրելու հատուկ ինչ-որ սկզբունք չունեի, պարզապես կարդում էի հայդուկական շարժման մասին, կարդում էի ավելի խորապես սկսեցի ուսումնասիրել հայոց պատմությունը և առավել վառ կերպարներին որոշեցի անդրադարձ կատարել։ Ինչպես տեսնում եմ, այստեղ միայն կին հերոսներից Սոսեն է պատկերված և ինակ ես հայտնի արդյոք այլ հերոսներ կին, որոնք եղել են պատմության մեջ և մասնակցել են պատերազմական գործողությունում։ Բնական է, ինչպես հայդուկական շարժման տարիներին շատ կանայք են մասնակցել, տղամարդու հավասար զենք ու զինամթերք են կրել իրենց վրա և իհարկե կրվել են հակառակորդի դեմ, պաշտպանել են իրենց ընտանիքները, տները, զավակներին, այնպես էլ մեր 90-ականների ազատամարտիկների մեջ կային շատ հայ կանայք, բայց իհարկե բնական է, որ սա տղամարդու ոլորտ է, կարելի այդպես ասել, և տղամարդիկ ավելի շատ են եղել որպես հերոս, քան կանայք, և հարաբերությունն էլ կարծում եմ ավելի ճիշտ էր այսպես։ Ինչ արձագանք եք ստացել այս ցուցահանդեսից, ակնկալիքներ ինչպիսիներին, այսօր ձեր ցուցահանդեսի փակման ունեն, ինչպես հասկանում եմ, ձեր տպավորությունները, ընդհանուր հանրությունը ինչպես արձագանքում ընդհանուր։ Հանրությունը շատ դրական արձագանքեց այն իմաստով, որ իր մեջ էլ ինչ-որ ոգեշնչման մի տար կարծես թե գտավ այս նախագծից հետո, հասկացավ, որ շարժումը իհարկե չի մարել և օրինակ իմ ասելիքը, իմ մեսիջը ես կարծում եմ, որ տեղ հասավ, արվեստագետներ որպես արվեստագետ իրենք իրենց դրական կարծիքը հայտնեցին, որպես քանդակներ, որպես կերպարներ, նախագիծը շատ հավանեցին, բայց այստեղ դա չէր կարևորը, դա արդեն երկրորդական էր, իմ ասելիքը այն է, որ մենք հերոսական ազգ ենք և երբեք թույլ չպիտի տանք, որպեսզի մոռացության մատնեն մեր հերոսական անցյալը, ինչը ցավոք սրտի դարեր ի վեր անընդհատ պայքարել են այդ ամենի համար, որպեսզի մենք մոռանանք մեր հերոսական անցյալի մասին։ Առաջին անգամ այս ցուցադրումը, ճիշտ է։ Այո, այո։ Ունեք հետագայում այդտեղեր այս ցուցադրումներ կազմակերպելու։ Արդեն ունեմ հրավեր Շուշիից, Արցախից, Շուշիի թանգարանում պիտի ցուցադրվի այս ցուցահանդեսը դեկտեմբերի 10-ից 15-ը։ Այնպես որ համեցեք։ Քանի որ ձեր հերոսները հիմնականում քաղաքական գործիչներ են, շատ տարբեր տեղերից սկսած, չգիտեմ, հայդուկական վերջացրած վերջին 90-ականներով, ապրում դեպքերով, հիմնականում ձեր քաղաքարական հենքը ո՞րն է եղել, որ ինչին եք դեմ, կամ ծանոթացե բողոքի ինչ-որ մի ակցիայի ձև է ձեր կոնկրետ ստեղծագործական ոլորտում, փորձել եք այդպես անվայելել ձեր բողոքը։
Անշուշտ, ես որպես արվեստագետ չեմ կարող անտարբեր լինել այն իրադարձություններին, ինչ կապված է իմ հայրենիքի հետ, իմ երկրի ներսում, ինչ է կատարվում քաղաքական դաշտում, անօրինություններ, այսպես ասած, մեղմ է ասելը։ Բնական է, որ դա պիտի ինձ հուզեր, և սա էլ իմ կողմից բողոքի խոսք էր մեր քաղաքական գործիչներին, ինչպես նաև մեր հանրությանը, և գիտեք ինչն է ցավալի, որ մեր օրերում փաստորեն ինչ-որ չափով հաջողվել է քաղաքական դաշտին ընկճել հասարակությանը, և հասել են նրան, որ հաղթանդամ տղամարդիկ կարող է կանգնեն, ասեն, ես ինչ կարող եմ անել, ես ինչ կարող էի անել, ես խոսեցի իմ ստեղծագործությունների միջոցով, ես ասելիք ունեի և արտահայտվեցի։ Կարող եք դուք էլ ուղղակի արտահայտվել, ես զենք զինամթերք չեմ կրում, ինչ-որ բան չեմ անում, եթե կարող եմ իմ ձևով պայքարի մեջ ինչ-որ լումա ունենալ, ես դա կանեմ։ Հիմնական մեսիջը դա էր նաև, որ մարդկանց հասկացնել, որ պայքարի ձևերը լրիվ տարբեր են, այնպես որ յուրաքանչյուրը իր ոլորտում կարող է իր անելիքն անի։